several hate crimes against San Francisco's Armenian community. Սան Ֆրանցիսկոյում լրատվամիջոցներն ահազանգում են, ապելության հողի վրա հայերի դեմ հանցանքներն ավելի ծանր բնույթ են ստանում։ Կրկին հարձակվել են հայկական գրուզյան Զաքարյան Վասպուրական դպրոցի վրա։ Այս անգամ կրակել են դպրոցի ցուցատախտակի վրա, եւս մեկ գնդակ դիպել է դպրոցի պատին։ Այստեղ շատ երեխաներ են գալիս, սա արդեն ծաղր է։ Տեղի հայերը մտահոգված են, ուզում են, որ գործը քննեն դաշնային մակարդակում։ Սա ապելության հողի վրա հանցագործություն է, սկզբից պատերին էին գրում, հետո հրդեհում, հիմա էլ կրակում են։ Հաջորդիվ կարող է արդեն մարդ սպանեն։ Անցած շաբաթ անհայտ անձինք այրել էին հայկական եկեղեցուն կից գտնվող համայնքային կենտրոնը, հուլիսին էլ հարձակմաներ ենթարկվել նույն դպրոցը, հանցագործները պատերին հայատյաց գրառումներ էին թողել։ Գրել էին, որ աղդամը Զանգեզուրը իրենցն է, դպրոցի պատերը ներկել էին Ադրբեջանի դրոշի գույներով։ Հանցագործներին դեռ չեն գտել, բայց ոստիկանները գործը քննում են որպես ապելությամբ պայմանավորված հարձակում։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից լրատվական։